Մեկը գրել է, որ պարոն Կարապետյան, ասենք հրաշք լինի ու համաձայնվի Նիկոլը ձեր պայմաններին։ Ինչ է ստացվում, դուք այդ փաստաթուղթը չեք հրապարակելու։ Գիտեք, շատ տեղերը ես էլ եմ կարդացել, որ ես ինչ որ պայմանավորվածության եմ գնում, ես չգիտեմ ինչ եմ անում, ուրեմն ուզում եմ բոլորը իմանան։ Եթե ես ուզենայի գնայի պայմանավորության, ես ոչ մի հայտարարություն չէի անի։ Ոնց որ այն մարդիկ, որոնց ես անունները առ ժամանակ հետո կտամ, ոնց որ այն մարդիկ, որոնք դա իմացել են դեռևս 2000-ների սկզբին, նույնիսկ կարող է նույն օրը 99 թվականին, եւ մինչեւ այսօր դա օգտագործում են իրենց օգտին։ Ոչ, ինչ որ ասել եմ, հրապարակելու եմ։ Խոսքը գնում է ուրիշ բաների մասին, այդ թվում։ Անպայման մենք դա հրապարակելու ենք։ Ուղղակի եկեք մի հատ sense մոդելավորենք։ Ասենք ես այսօր հրապարակեցի։ Ինչ ա լինելու։ 2-3 օր խոսալու են, 4 օր խոսալու են, հետո ինչ որ sense սկի գնա։ Չէ, ամեն ինչ ունի իր ժամանակը։ Ու մենք աշխատում ենք ոչ ստանդարտ մեթոդներով։ Մենք ջախջախելու ենք այդ թափթփուկներին։ Ու իհարկե քաղաքականորեն։